այդ նեգատիվի առկայությունը։ Ընդհանրապես ուղիղ եթերներն ունեն այսպիսի յուրահատկություն, հատկապես երբ որ նստած նայում են մարդիկ, ովքեր որ կարիճ համաստեղության տակ ծնված մարդիկ են, իրենց էներգիայով դա ցույց է տալիս։ Դեկտեմբեր ամսին հնարավոր է ձեր անձնական ոլորտում լինի խնդիր, պրոբլեմ։ Եթե զգում եք, որ այդ խնդիրը, պրոբլեմները շատանում են, անպայման այդ խնդրից, պրոբլեմից ձերբազատվեք։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների ֆինանսական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Սիրելի կարիճներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին ձեր ֆինանսական ոլորտում լինելու է հաջողություն, լինելու է երջանկություն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դրանք կատարվում են, մեծ ձեռքբերումներ, աշխատավարձի բարձրացում, ձեր սեփական գործունեությամբ զբաղվելու հնարավորություն, սիրելի կարիճներ, ժառանգության ստանալ, հնարավոր է հեռու տեղից գումար ստանալու հնարավորություն, հնարավոր է ձեր ընտանեկան բիզնեսը կարգավորելու ժամանակահատված լինի, նաև սիրելի կարիճներ, հնարավոր է որ ինչ-որ մասնագիտական դասընթացների եք մասնակցել և կարողանալու եք ձեր որակական հատկությունները օգտագործել ձեր սեփական գործունեությունը առաջ տանելու համար։ Գիտեք ինչ, սիրելի կարիճներ, 2025 թվականի դեկտեմբեր ամիսը ձեզ հնարավորություն է տալիս, որ դուք ավելի առաջ գնաք, ավելի մեծ հաջողություններ ունենաք, հնարավոր է ժառանգության մեծ ձեռքբերում, ժառանգություն ստանաք, տուն ունենալու, թեկուզ և հիպոթեկով ձեռք բերելու հնարավորություն։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի կարիճների անձնական ոլորտում, առողջական ոլորտում 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Լավացում, ապաքինում, առողջացում, երեխայի ծնունդ, բեղմնավորում, եթե նույնիսկ առողջական խնդիր կա, ձեր հատկապես հորմոնալ ֆոնի հետ կապված, եթե առողջական խնդիր կա, քրոնիկական առողջական խնդիր կա, դուք ապաքինվելու եք, դուք լավանալու եք, ձեր այդ քրոնիկական հիվանդությունը մեղմվելու է։ Դեկտեմբեր ամսին դուք բարդություններ, բարդույթներ և պրոբլեմներ չեք ունենա։ Կկատարվի արդյոք ձեր երազանքը, սիրելի կարիճներ, 2025 թվականի դեկտեմբեր ամսին։ Այո, սիրելի կարիճներ, ձեր երազանքները կկատարվեն, ինչ երազանք, նպատակ որ ունեք, հատկապես ֆինանսական ոլորտում դրանք կատարվելու են։